Ողջույն բոլորին, սա Drive News-ն է, ձեզ հետ Տոշն է, եւ այսօր գտնվում ենք այս գեղեցիկ հայաստանյան անապատում, որպեսզի փորձարկենք այս սա։ ՀԱԶԱՐԿՍԱՆ թվականի արտադրության Ռուբիկոն, ինչը նշանակում է, որ այս մեքենան լրիվ կուբիկ Ռուբիկա։ Ինչն է այս մեքենայի կուբիկ Ռուբիկ, այսինքն ավելի շատ Lego է, ոչ թե կուբիկ Ռուբիկ, որովհետև մի կես ժամում մոտավորապես հմուտ մարդիկ կարող են այս մեքենան ամբողջովին քանդել եւ թողնել միայն հիմքը եւ անիվները։ Ամեն ինչ քանդվում այս մեքենայի վրա, դռները քանդվում դուրս է գալիս, տանիքը քանդվում դուրս է գալիս, մի խոսքով, ու շատ հեշտ, ամեն ինչ ասենց Lego։ Հիմա այս մեքենան արտադրված է հենց ի սկզբանե, այս հենց պայմանների համար ու մի քիչ ավելի դաժան։ Մենք չենք մտնի մի քիչ ավելի դաժան պայմաններ այս մեքենայի, որովհետև դե մերը չի, ու դե թանկ է, ու անխնա թանկ է, բավականին թանկ մեքենայ է, հիմա գինը այսպես չասեմ, որովհետև վստահ չեմ կոնկրետ ինչ արժի այս պահին, բայց ամենայն դեպս այս մեքենայի արժեքը կարող ես այսօր գնել հավանաբար, չգիտեմ, Mercedes 222 S-class եւ այդ կարգի նույնիսկ մեքենաներ, բայց եթե մի քիչ արտաճանապարհայինի սիրահարես, Wrangler-ը այն իդեալն է այդ ամեն ինչի, որովհետև ըստ իս եւ ըստ լիքը հասկացող մարդկանց Wrangler-ի նման արտաճանապարհային մեքենա հենց գործարանային չկա, որովհետև ամեն ինչով հարմար է։ 4 դուր է այս մեքենան, այսինքն բազան մի քիչ ավելի երկար է, ինչը մի քիչ քչացնում է այս մեքենայի անցողունակությունը համեմատած կուպեի։ Այս տարբերակը բնականաբար, ինչպես տեսնում եք, բավականին շատ տյունինգի է ենթարկվել ու բավականին գեղեցիկ տյունինգի, այսինքն ամեն ինչ շատ ճաշակով արվել, այստեղ սենց ուժեղացված բամպերներ, ամեն ինչը երկաթ է բնականաբար, լիբիոտկա հայերեն ես չգիտեմ, եթե դուք գիտեք կարող եք կոմենտներում գրել, ինչ որ քարշակիչ է, քարշակաց, մի խոսքով, ահա որ մեծ անիվներ, ճոպանակ, ճոպանակ, ինչ կապ ուներ լիբյոտկեն ճոպանակի հետ, ճոպանուղի, ծաղկաձորնը,
Անիվներ ահա որ մեծ չափի, հավանաբար 35 կամ մի քիչ ավելի մեծ 35-36 մոտավորապես փոխված կախոցներ, բնականաբար մեղմիջներ, զսպանակներ, ամեն ինչ փոխված, այս դիմացի հատվածը նույնիսկ այս անվաթևերը համվածը հատուկ ցյունինգային անվաթևերը դրված, որ նախ կարողանաս սենց մեքենայի արջևի հատվածով շատ ավելի բարձր պատնեշներ կարելի ասել, հա, հաղթահարես, այսինքն բամպերը չբռնի։ Երկրորդը, որ նայես դիմացից ու սիրտդ կանգնի, այսինքն այն դիմացի ավտոյի վարորդի սիրտը կանգնի ու հետևից գնում ես այս մեքենայով, որովհետև ասենք ես ինչա, իսկականից վախենալու է, էլի լիքը լույսեր, բնականաբար սրանք լույսեր են, վերևը լույսեր են, այստեղ լույսեր, այստեղ պաշտպանիչ, հետևի ապակին պաշտպանիչ, այսենց հետաքրքիր ինչ-որ ճաղավանդակ, բայց թե ինչի մենակ հետևի, ասենք կողքի ապակիները չի կոտրվում, թե ինչ, չգիտեմ, բայց համենայն դեպս մենակ հետևն է դրած։ Էլ ինչ կա ցյունինգային, սա էլ է բնականաբար երկաթ, ամեն ինչը երկաթ, տեսեք բավականին մեծ բեռնախցիկ ունի, հիմա կուպե տարբերակը, այս նույն մեքենանը առանց այսքան բեռնախցիկի ու առանց հետևի դռնի, այսքան կարճ է, մոտավորապես 60-70 սանտիմետր կարճ է, մի խոսքով ահա որ գեղեցիկ այս մեքենան պատրաստած, իսկապես շատ ճաշակով, շատ վախենալու, ստեղ նույնիսկ այս բան տատուները արած էլ ինչ որ թիթիզ բաներ գայս, բայց ինչ է, հա էլի ուղղակի երկաթա, ուղղակի գեղեցիկը, հա, բայց դե փակում են, որ այն կողմ ցեխը չմտնի, բայց դե եթե կարելի այդ ամեն ինչ անել գեղեցիկ, ինչու չանել, հա, ուրեմն սա դե հանվող տանիքն է, շատ ինչ-որ տարօրինակ անհասկանալի նյութից է պատրաստված, ոնց որ պրես արած պենոպլաստ լինի, այդ տենց զգացողությունը, ու մանավանդ որ ներսից էլ նայում ես, սպիտակ, սենց շատ տհաճ, ոնց որ երևի հենց հավանաբար հենց պրես արած պենոպլաստա, որովհետև որ շոշափում ես, տենց մակերես ունի, էլի, բայց շատ անկապ է այդ պահը, որովհետև ասենք ինչ կլիներ, գոնե սև անեին, գոնե տանիքի նման անեին, էլի, ինչի է ներսից սպիտակ, ինչի պետք է անպայման տգեղ լինի, չեմ կարողանում հասկանամ, բայց ամենայն դեպս շատ հեշտ բացվում է, շատ հեշտ դուրս է գալիս, այն երկու հատ բռնակ ասենք քաշում ես, հանում ես ու դառնում է կաբրիոլետ բաներում, ծովափերում անելու համար, լավ, սրա մի քիչ հետո կմտնենք, էլ ինչ կա արտարոց այս մեքենայի վրա, հա, սրանք, եթե էլի օֆրոդից տեղյակ եք ընդհանրապես, նման պարանները շատ ձիգ, այս շատ թույլ է, շատ ձիգ պետք է լինի ու պահում է խիտ անտառներով երթևեկելուց, այդ ծառերի արանքով անցնելուց, սա պահում է, այսինքն ասես բացում է դիմացը ճղերը ծառերի, ոչ թե որ մեքենան չխազվի, որովհետև միանշանակ կողքերը մեքենայի ավիրվելու է, բայց գոնե որ դիմացը կամ ասենք դիմապակին չկոտրի ինչ-որ ճյուղ բան, այս պարանները այսպես բրդում բացում են, այս կապոտի տակ ունենք 3.6 լիտրանոց շարժիչ, առանց տուրբինների, առանց սուպերչարջերի, ուղղակի 3.6 լիտրանոց շարժիչը, 280 ձիաուժ, բավականին, այն որ չեմ ասի ես իմ ինչ հզորություն ունի, բայց համենայն դեպս այտենց արդեն մեքենայի վիճակից տեսնում եք, որ այսօր մի քիչ արդեն հասցրել ենք մի բան փորձել, լավ է, վատ չի, փոխանցումա տուփը ավտոմատ, այսինքն յուրաքանչյուր մարդ, ով ցանկանում է մտնել արտաճանապարհային ու մի քիչ հաճույքներ վայելել, հանգիստ կարող է այս մեքենայով մտնել, բայց մենակ ախպոր պես շուրջ չգաք, հա,
այդ ամենազզվելի բանն է, որը կարող է լինել օֆ-ռոդի ժամանակ ու ամենավախենալու։ Ասեմ ձեզ, դուռը երբ որ բացում ես մեքենայի ու դրսից նայում ես ներս, չես ուզում նստես ես մեքենայի մեջ, որտեվ քեզ թվում է բանա լինելու, խուց, բանտախուց, ասենց պուճ ու ինչ-որ բունա լինելու ու ահավոր անհարմար։ Բայց ասեմ ձեզ, երբ որ արդեն նստում ես մեջը, շատ նորմալ ու ոչ ճնշողա, ոչ բանա, ամեն ինչը ասենց նույնիսկ հաճելի է շատ։ Նույնիսկ այս քարակուսի նիվայային ոճով մեքենայի մեջ կան բավականին գեղեցիկ դետալներ, ասենց փայլուն, կարմիր, բան, բավականին գեղեցիկ է։ Ես ակնոցներս կարելի հանեմ։ Բավականին գեղեցիկ է ու ինչ նիվա։ Ինչ նիվա։ Հիմա դուք կասեք, հա, բայց դե նիվան է ժան, հա՞։ Բայց հազար ներերություն, բայց կան լիքը մարդիկ, ովքեր գնում են նիվա, բայց վրան, ասենք, ծախսում են 50,000 դոլար գումար։ Մոտավորապես։ Բայց կան այդպիսի մարդիկ։ Բայց ինչ նիվա։ Եթե կասա։ Հասկանում եք, տարբերությունը ինչն է, որ այս մեքենան էլ է արտադրվում դեռ հեռավոր երկրորդ համաշխարհայանյան ժամանակներից, Գելենդվագենն էլ, ՈՒԱԶ-ն էլ ու Նիվան էլ, Նիվան դե մի քիչ ուշ ավելի բնական է, բայց ամենայն դեպս էլի այն մեքենաների շարքին է դասվում, որ մեքենայի կոնցեպտը չի փոխվում, ընդհանուր կոնցեպտը չի փոխվում, նույնն է։ Բայց հələ մի հատ նայեք այս մեքենան, նայեք Գելենդվագենը ինչքան Land Rover-ն էլ ունի, Toyota-ն էլ ունի, բայց դե Toyota-ին ընդհանրապես համեմատելու չի, որովհետև այ Toyota-ն կարելի է համեմատել Niva-ի հետ, որովհետև տեխնիկապես հագեցվածության, հարմարավետության տեսանկյունից այ նույն ձևա, որ այն ժամանակներից միջև հիմա, բացի հիդրավլիկ ռեկից ու չգիտեմ, ինչ կա էլ տեխնիկապես Disco Mag Բացի դիսկով մագից ուրիշ ոչ մի ձև այդ մեքենաները չեն կատարելագործվել։ Ու հիմա նայեք այս մեքենան ու Գելենդվագենը։ Ինչ եմ ես երկուսը իրար հետ համեմատում, իրանք ընդհանրապես գնայինով կապ չունեն իրար հետ, որովհետև Գելենդվագենը շատ թանկ է, բայց ամենայն դեպս երկուսն էլ տեխնոլոգիապես բավականին առաջ են գնացել իրենց նախնիներից։ Այստեղ կա գեղեցիկ արդեն մոնիտոր, նորմալ մուլտիմեդիայով գնալով մեքենան, ճիշտ է, ընդհանուր ասում եմ, արտաքինը չի փոխվում, բայց որոշ դետալներ փոխվում է, որոշակի ինչ-որ հետաքրքիր նորամուծություններ են մտնում, բան են, այսինքն կատարելագործվում են։ Իսկ մեր Նիվանները ու ԱԶ-ները, ես ինչ ընդհանրապես ոչ մի կատարելագործության մասին խոսք չի կարող գնալ, էլի։ Ասենք մի հատ ուրբանը դուրս եկել ու ուրբանի վրա մի հատ այնտեղ բամպերը փոխվել, մի հատ ես ինչ ա եղել, ինչ այդ մակարդակի փոփոխություններ ա գրել, էլի։ Մի խոսքով, լավ, այս մեքենայից ունենք, այս այս թույն բանալի, այս հավանաբար բան չի, գործարանային, թե գործարանային է, չէ, դժվար գործարանային լինի, ամենայն դեպս, եթե մենք ունենայինք սովորական բանալին, այստեղ բանալին դնելու շատ հետաքրքիր է, այսինքն փոսիկ ունենք, որ այսպես դնում ես, այս մեկը ուղղակի շատ հաստ է, էլի, այսինքն յուղի ամանա։ Այսինքն յուղի ամանա, հետաքրքիր, բայց բավականին հաստ է։ Եթե լինում է սովորական տարբերակը, այստեղ տեղավորվում է, չնայած էլ է տեղավորվում, ի՞նչ հատա որ։ Ահա։ Ու շատ լավ է, ու գրպանդ չի խանգարում։ Start stop համակարգով բավականին այն անհրաժեշտ մինիմալ ցուցիչների վահանակով, ռեկով, այսինքն հետաքրքիր մեքենա։ Նայեք նույնիսկ այս կողքի բռնակները, այսինքն պարաններով ամրացված այս ձողերին, roll cage։ Դրանից ակցած, որ հանկարծ սա հանես, միևնույնն է, այս բռնակները մնան։ Ընդհանուր առմամբ բավականին շատ հետաքրքիր բաներ կան, բայց իհարկե շատ բաներում որակը ամերիկյան է, ամերիկյան մեքենայի որակ։
դրա համար այդքան էլ չհամեմատենք եկեք Գելենտվագենի հետ, որովհետև Գելենտվագենը ապոգեյն է այս ամեն ինչի։ Այս ծուր մրտիկ, օրինակ, պլաստմասե դետալներ, որ ինչ որ լավ չեն նստում, կամ մի անգամ բացում փակում ես, հետո տենց մի խոսքով ամերիկյան մեքենաների ոչի, այսինքն որակապես ոչ ամենաբարձր պատրաստման նյութերից պատրաստած, այսինքն ամեն ինչը ասենք շարժվում է, չէ՞ սա ռեզինը։ Սրահից երևի այդքանը, հա, կտորը, կաշիչի, ալկանտարչի ոչ մի բան չի, ամենահասարակ կտորն է։ Այստեղ շատ հետաքրքիր տեղ են տեղադրված բարձրախոսները։ Դե սա դուրս չի գալիս ընդհանուր էլի, երբ որ տանիքը դուրս է գալիս։ Ու նաև ինչն է հետաքրքիր, որ կարող ես կտոր-կտոր հանել։ Կարող ես միայն դիմացը հանել, կարող ես միայն հետևի հատվածը հանել, մի խոսքով, սենց այ դրա համար լեգոյա էլի, դրա համար կուբիկ ռուբիկա ինքը։ Մենք ճիշտ է, մի քիչ արդեն հասցրել ենք ուրախանանք այս մեքենայով, բայց եկեք մի քիչ էլ իրար հետ գնանք ուրախանանք, ինչ կլինի որ։ Հա, սրանից բարդ տեղեր չեմ մտնելու, չխնդրեք, չուզեք, հաստատ չեմ անելու։ Իմը չի։ Գնացինք։ Champion! Ավելի լավ գնամ իմ ասֆալտներում էլի, հա? Կարելի է, չէ՞։ Ասֆալտից լավ բան կա։ Ակնոցներդ հագնում ես, հագիստ, սիրուն, մաքուր շորերով, ես ինչ այմա վիճակս։ Գնացինք։ Իրականում ասեմ, ձեզ բավականին չոր, հա՞։ Սենց պայմանների համար արտաճանապարհային, այսինքն սենց լավ ձիք է էլի, սենց տախտակոտ է մի քիչ։ Բայց դե այդ էլ իր առավելությունները ունի։ Համենայն դեպս բան չի, սենց նավ չի, ես այդ նավերը չեմ սիրում ահավոր։ Հա, բայց ես սենց շատ ձիք է, օրը ու գոպրոն գիտես ոնց է դեռ-դեռում, օքեյ։ Ու այս տանիքա պլաստմասային ձայները մեքենայի մեջ շատ են իրականում։ Հա, հաստատ լսում եք, վստահ եմ, սենց ճր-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 
համար չի։ Այս մեքենան այսպես ճանապարհներով հանգիստ ու երկար երթևեկելու համար է։ Որ չես մտածում, ոայ միտեղ տակը խփեց, ոայ միտեղ կմնանք, ես իմ ինչ կանենք, չնայած ես կարողացա, իմ հմտությունները այնքան ներում են օֆրոուդային, որ այս մեքենայով թաղվեմ այս ուղիղ տեղերում, այս մեքենայի համար ուղիղ էլի, այդ հավանաբար ամոթ բան եմ արել, իսկական օֆրոուդիստների համար, բայց դե։ Ինչքան էլ մինիմալիստական է ամեն ինչ, սկսած մեր ցուցիչների վահանակից, միևնույնն է մեջտեղում գեղեցիկ կա թվային սպիդոմետր, հա, թվային մեծ ցույց է տալիս, որովհետև իրականում բաները, ցուցիչները, այսինքն արագության եւ տախոմետրի բավականին փոքր են, ու մի քիչ չգիտեմ, ինչ որ չէ, երևի երևում, հա, բայց մի խոսքով, մի քիչ ինչ-որ մի բան ենչի,
թե ղեկի ես թևերն են անընդհատ խանգարում, չեմ հասկանում, բայց այս մեջտեղի թվայինը անընդհատ տեսնում ես արագությունը։ Այդ այդպես բավականին մեծ կողային հայլիներ ունի, ինչի մեջ երևում է ողջ աշխարը։ Ու ընդհանուր շատ լավ է, ինձ շատ է դուր գալիս այս մեքենան։ Օխ, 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 ախ, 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 ապեր ենկոմ։ Հիմա տեսնենք քաղաքում առհասարակ հարմար է այս մեքենան վարել թե չէ, որովհետև հիմնականում սենց երբ որ սարկում են, սենց սիրուն այս վրանգլերները բաները ու բան չեն անում, ու երբ որ ռապտոր չեն ներկում, այն խոշոր ներկերը որ կան, եթե դրանցից չեն ներկում, ուրեմն մեքենան ուղղակի թիթիզության համար է։ Եթե ներկում են ռապտոր, ուրեմն գնալու են իսկապես բան, արտաճանապարհային ինչ-որ վայրեր։ Հա, այս մեքենան փայլուն է, սրանով 90%-ը երթևեկում են քաղաքում, ասֆալտի վրա, իսկ մնացած 10%-ը նենց բաներում, ինչը որ մենք այսօր արեցինք։ Այսինքն, այս մեքենան ես լավ թիթիզ մեքենա է ուղղակի։ Հա, այդպես։ Ասեմ ձեզ, բավականին հարմար ասֆալտին, բավականին բարձր է, բոլոր ամենագնացներից, բոլոր արտաճանապարհայիններից բարձր է, շատ վստահ ես քեզ զգում, հա, ու մնացած բոլորը քեզանից վախենում են, գոնե մինիմում քո երկաթյա բամպերների համար, հա, այստեղ այդ դիմացի լույսերը չգիտեմ նույնիսկ ոնց է վառվում, իհարկե քաղաքում իրավունք չունես դրանք վառել, հա, մեծ կարայինք փորձենք էլի, տենց մի քիչ մարդկանցից ճանապարհ ուզենք բան վախենալու։ Այս մեքենան տեսքից իսկապես այնքան բրուտալ է ու այնքան տենց սենց վայրենիա, որ մնացած բոլոր լավ արտաճան, ինչ եք անում, որ մնացած ջիպերը սրաֆոնին ուղակի բան են, տենց իտալական փափուսիկ տեսքով մեքենաներ են, որովհետև էս իսկապես սենց շատ ջղայն է։ Սենսոր touchscreen մուլտիմեդիայով իհարկե շատ չեմ խորանա, ինձ չի էլ առանձնապես հետաքրքրում մեջը ինչեր կա, ինչ չէ, որովհետև դե ամեն դեպքում ամերիկացի է, բայց դե չենք մոռանում, որ 2020 թվականի ամերիկացի է, այսինքն հեռախոսը բլութութով կպնելը դե միանշանակ ունի, չգիտեմ, հնարավորություն ունի, որ հեռախոսի տեկրանը միանգամից դուրս գա, այստեղ դառնա այս դիսպլեյի էկրան, բայց ամենայն դեպս այն մինիմալ անհրաժեշտությունները հաստատ ապահովում է։ Իրականում հավանաբար երևի եզակի խնդիրներից մեկը տեսադաշտն է, տեսադաշտը մի քիչ փոքր է ամենայն դեպս այս դիմապակին, նայեք, կողքի ապակիները բավականին մեծ են, որովհետև սենց լավ ներքևից է սկսվում, էլի, իսկ այս կենտրոնական բարձակը սենց լավ բարձրանում է ու դիմապակին փոքր է, մի հատ էլ դիմապակու վերևը տեղադրված այդ լույսերի համար այդ կարկասը, չգիտեմ ոնց կարա դա կոչվի, ու ավելի ասենց փոքրացնում ու ոչ որ սենց փոքրիկ սենց բանի արանքից սենց նա էս էլի, բայց չէ, ընդհանուր հավես է։ Եկելա մտելա կադրից մեջ, հիմա ես չեմ, դուք եք, ինչ ասեմ սրան, իբր մեքենան դրսից նկարում են, հա, ու իբր բանա, այս հաղորդումը դե օպերատոր չունի, չէ, երբեք չի երևում օպերատորը, ոյ, հեսա, այ, նա ինչ անում, ճիշտ ասած այս մեքենայի ծախսը չգիտեմ ինչքան է, բայց հավանաբար վախենալու է, շատ հետաքրքիր դրան այս բռնակներ ունի, ասես լավ մեծ է, քառակուսի ու ասես չես կարա իրան կորցնես էլի, որ երբ ձերքդ այնց տանում ես, հաստատ մի ձև իրան բռնում ես, հարմարա։ Ընդհանուր առանձնապես ոչ ճոխություններ ունի, ոչ եսիմինչեր ունի, այսինքն նենց չի, որ այս մեքենայի մասին լիքը պատմելու բաներ կա, այս մեքենայի ամենահետաքրքիր հատվածը բնականաբար իրա ներքևումը, էլի, ասենք փոխանցումատուփ բավականին որակյալ, միջ լիսերային բլոկավորումներ, համ դեմը բլոկավորում ունի, համ հետևը ունի, համ մեջտեղը ունի, եսիմինչեր ունի, ու այդ ամեն ինչը մեծ օպցիա է իհարկե, որովհետև սրանք նույնիսկ չեմ հիշում առանձին դեմ քաշող տարբերակ ունեն թե չէ, բայց հետև քաշող հաստատ ունեն,
որ մենակ հետևնակաշում, լրիվ սենց քաղաքային, եսին ինչ, նույնիսկ ասեմ բանն է օպցիա, կենտրոնական փականը դռների, այս այ, այս օպցիա է, կատարբերակ, որ չունի, այն է, հիմա ցույց տամ ինչի համար են այս պարանները, այս կապոտից տանիկ ձգվող պարանները, նայեք, ծառը, մոտենում ես ծառին, ինքը ճղերը բրդում է, տանում է այն կողմ, այսինքն քո դիմապակուց հեռու. Ավելի լավ տեղ չէինք կարող գտնել վերջին խոսքը, ամփոփիչ խոսքը ասելու համար. Այս այս հետաքրքիր մեքենա էր, այս վրանգլերը, ու իսկապես շատ մեծ համբավ ունի ինքը օֆ-ռոդի աշխարհում, ու ես որպես առանձնապես օֆ-ռոդից չհասկացող մարդ, բայց մեքենա սիրող մարդ, հաստատ եթե այսքան գումար ունենայի, ձերք կբերեի, հաստատ. Այս իդեպ մեր ընկերն է Ամերիկայից բերում, ինքը այտենց համ ծյունինգով ազբաղվում, համ Ամերիկայից մեկենաներ բերելով։ Մի խոսքով մեր հաղորդումներում ինչքան ամերիկյան մեկենաներ տեսնում եք հիմնականում, ամբողջը Արմանդինն է, մեր իրաքահայ ընկերոջինը, այնպես որ ես այստեղ ներքևը իր Instagram-ի, Facebook-ի հղումը կդնեմ, ես նույնիսկ չգիտեմ պատվերով ինքը մեքենա բերում է թե չէ, բայց եթե հետաքրքիր է կարող եք կապվել իր հետ, այնտեղ գրվեք, շփվեք։ Այսքանը, հավանաբար էլ ավելացնելու բան չունեմ, չնայած ես միշտ պատմելուց հետո հիշում եմ, որ կարելի էր սենց ավելի հետաքրքիր ինչ-որ բաներ ասել կամ ինչ-որ բան մոռացած եմ լինում, բայց ոչինչ, եթե զգում եք, որ ինչ-որ բան բաց եմ թողել ու հետաքրքիր է, կարող եք կոմենտներում գրել։ Շնորհակալություն ենք հայտնում աշխարհի ամենալավ յուղերին, որնա, ճիշտ է, Մոթուլնա, Մոթուլնա, ու խորհուրդ եմ տալիս, որ հետևեք պարբերաբար Մոթուլի արտադրանքին, որովհետև շատ հաճախ թարմանում են նրանց մոդելային շարքերը ու էլ ավելի հետաքրքիր յուղեր են ի հայտ գալիս մեր աշխարհ, այնպես որ հետևեք, այդպես, մեկ է մի շատ կարևոր բան եք ուզում ասել, հավանաբար բոլորդ կամ շատերդ գիտեք, որ մենք երկրորդ հաղորդում էլ ունենք ավտոդրայվը, որը զբաղվում է ավտոմոտոսպորտով Հայաստանում ու կարելի ասել միակ լուսաբանողն է այդ ոլորտի։ Հիմա մենք YouTube-ում բացել ենք մի նոր ալիք ավտոդրայվի, քանի որ մեր նախորդ ալիքը գողացել էին, ճիշտ է, մենք հետո շատ դժվարություններով դա հետ ենք վերել, բայց մի տեսակ ոտքի չի կանգնում այդ ալիքը, հինը, հիմա ունենք նորը, ուզում ենք նորը աճացնել, ստեղծել նոր ավտոդրայվի ալիք, այնպես որ և խնդրանք, և որպես ինֆորմացիա, հա, որ բոլորդ իմանաք, որ ունենք նոր ավտոդրայվի ալիք, ու բնականաբար ցանկության դեպքում բաժանորդագրվում եք, նայում եք մեր ավտոդրայվի հաղորդումները ու սեղմում եք զանգակ ու կամ լայք կամ դիսլայք, նայած ձեզ դուր եկավ թե չէ, մեր հաղորդումն էլ սեղմում եք զանգակ, որ բաց չթողնեք ոչ մի նոր դուրս եկող հաղորդում, ու այսքանը, ձեզ հետ Տոշներ, սա Drive News-ներ, կհանդիպենք մյուս տես Drive-ին, գնացինք, տեսցյուն։